24 TV-ի շարունակում էր աշխատանքի եթերում եւ այժմ մեր տաղավարում զրուցելու ենք իմ քայլ խմբակցության падգամամոր Սոֆիա Հովսեփյանի հետ։ Բարձրաստիկին Հովսեփյան, դուք առաջին անգամ եք մեր տաղավարում հյուրն կալվում եւ այս առումով շնորհավորում եմ ձեզ падգամամոր ընտրվելու կապակցությամբ։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Բարի եթեր։ Դուք միջև այս Շիրակի մարզի մարզպետի տեղակալն եք եւ մեր զրույցը սկսենք հենց այստեղից։ Միջև հեղափոխությունը նախկին կառավարության կողմից, մասնավորապես նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի անմիջական մասնակցությամբ սկսվել է լուրջ ծրագրեր շինարարության ոլորտում, նրա անմիջական մասնակցությամբ նաև զբոսաշրջության ոլորտում։ Այս ծրագրերը շարունակվում են թե ոչ եւ հեղափոխությունից հետո ինչ ծրագրեր են իրականացվում։ Եթե հիշում եք, 2017 թվականին Գյումրի քաղաքում կառուցապատվեց եւ Գումարի արքելոցում բավականին շատ հետաքրքիր մի փողոցային շինարարությունը սկսվեց եւ շատ հետաքրքիր տուրիստական այսպես հետաքրքրություն առաջացրեց։ Կար ծրագրեր, որ պետք է այնտեղ զարկ տրվեր հյուրանոցային կառուցումներին, տուրիզմի զարգացմանը եւ այլն, բայց մինչ հեղափոխությունը դեռ պատճառները տարբեր պատճառներով հա կասեցված է եղել գործունեությունը ծավալային, բայց հեղափոխությունից հետո Շիրակի մարզի հենց Գյումրի քաղաքում շատ մեծ ծրագրեր արվեց էլի փողոցաշինության առումով, որովհետև ամենախնդրահարույց այս պահին այնտեղ դա է։ Այսինքն, եթե չկա հարմարավետություն տեղիստեղ տեղափոխվելու, որքան էլ քաղաքը ինքը կանչող լինի, միևնույն է, տուրիստների համար բավականին խնդիրներ էր առաջացնում, թերևս ասեմ, որ ի ուրախություն մեզ այս տարի 20,000-ով ավելացել էր հենց Գյումրի քաղաքում տուրիստների թիվը նախորդ տարվա համեմատ։ Թե հետաքրքրվածությունը երկրում տեղի ունեցած իրադարձությունների հետ կապված, թե Գյումրին արդեն ներկայացվածությունը եւ այլն, սա խթան էր հանդիսացել եւ ես հույս ունեմ, որ արդեն փողոցաշինության ընթացքի ավարտի հետ մեկտեղ շատ ավելի մեծ կլինի։ Ինչու՞ չէ նաև հյուրանոցների կառուցման առումով իրապես կարիքը կա։ Այնպես չի, որ հյուրանոցների թիվը քիչ են, պարզապես Գումարի արքելոցում, որտեղ որ առավել շատ են ձգտում լինել, այստեղ է քիչ եւ իրապես պետք է։ 2-3 տասնամյակից դեռևս այսպես հազարավոր անուտեվաների խնդիր ունենք, այս առումով այս կառավարությունը ունակ է այս առումով որևէ լուծում տալու եւ ինչ խնդիրներ է դրել իր առջեւ։ Եթե հիշում եք, դեկտեմբերի 7-ին վարչապետի կառավարության արտահերթ նիստը հենց Գյումրի քաղաքում էր եւ հիմնական օրակարգային հարցը հենց անուտեվանության խնդիրների վերացումներ եւ հիմա կազմվել է հանձնաժողով նախ պարզելու անօթևանության քանակը հստակ, անօթևանության պատճառները հստակ եւ միևնույն ժամանակ ըստ ակնկալվող արդյունքների շուտով 700 ընտանիք կրկին կստանա բնակարաններ եւ վերջերս ծրագրերից մեկով կրկին 40 ընտանիք տնակներից տեղափոխվեցին բնակավայրեր, բնակարաններ։ Այսինքն խնդիրն ինչու՞ն է, ոչ ունակ բառը մի փոքր կոպիտ է հնչում, որովհետև ունակի հետ մեկտեղ պատրաստակամ են։ Նախկինում կառավարությունը ունակ էր, բայց պատրաստակամություն չկար, որովհետև որպես արժեք չէր դիտարկվում եւ չէր կարևորվում մարդու բարեկեցությունը։ Այսինքն այստեղ մենք ունենք ոչ թե մեկ, այլ մի քանի քայլ առաջ, որ կարևորում ենք այս խնդիրը եւ օր առաջ փորձելու ենք լուծել։ Եվ կա վերջնաժամկետ, որ այդ հարցը այսպես լուծված կտեսնենք։ Վերջնաժամկետ իհարկե դրված չի, բայց առաջիկա 2 տարիների ընթացքում հաստատ անօթևանության խնդիրը վերացած կլինի եւ կմնա հիշողություն, եւ միևնույն ժամանակ ասեմ ձեզ, որ հիմա սկսել ենք հետաքննություն, ես ինքս հանդիսանում եմ Գյումրին առանց տնակների նախաձեռնության հոգաբարձուների խորհրդի անդամ եւ բացահայտումներ են եղել հենց ղեկավարի կողմից, երբ որ մեկ անձին հատկացվել է 7 բնակարանից բնակարան եւ այստեղ հիմա դատախազությունում է գործը քննվում է, որպեսզի հասկանանք ինչ է եղել, ինչ է իրականում տեղ ունեցել, մասնավորապես որ տեսեք, բնակարանների փլուզման քանակը ավելի քիչ է, քան կառուցման քանակը, բայց անօթևանությունը շատ մեծ է։ Եվ երկրորդը կարևոր է, հանձնախմբի առաջ դրված է մի կարևոր նպատակ՝ տարանջատելու երկրաշարժի հետևանքով անօթևանության եւ ինչ-ինչ պատճառներով անօթևանության կարգավիճակում հայտնված մարդկանց տարանջատելը
որովհետև մենք այսօր անդադ խոսում ենք աղետի հետևանքով անօթևանություն, բայց հստակ թիվը, այդ 2000-2500 թիվը, որը կա տնակներ, մենք հստակ չգիտենք, թե որ մի մասն է մնացել դեռ աղետի հետևանքով, որովհետև այսօր պետք է, որ այնքանակը, որը որ կառուցվել էր, չլիներ առհասարակ երկրաշարժի հետևանքով անօթևանների խնդիր, բայց իրականում ոչ ճիշտ տեղաբաշման անօրինությունների արդյունքում դեռ կան մարդիկ, ովքեր ինչ-ինչ պատճառներով հայտնվել են անգամ ցուցակներից դուրս եւ իրենք նոր են հայտնաբերում, որ 30 տարի սպասել էին եւ այսօր անգամ այդ անօթևանության կարգավիճակը չունեն եւ իրենց բնակարանը կորցրել են, չունեն իրենք հնարավորություն ստանալու, կրկին թվագրվում է այս տվյալները, կրկին հավաքագրվում է, որ հետո արդեն աշխատանքը ինչ է հունիս ամիս կավարտվում։ Որքան է սխարդախությունների քանակի մասին խոսքը։ Արդեն 7 դեպքով դատական դատախազությունը զբաղվում է, օր-օրի մենք այսպես հրապարակում ենք, հենց Գյումրին առանց տնակների, միանշանակ, ոչ թե թիվը ավելանալու միտում ունի, այլ թիվը չափազանց շատ է, այսինքն այս արատավոր երևույթը շատ տարածված է եղել և սա է պատճառը, որ անօթևանությունը մինչ օրս արդիական է և անդադ խոսվում է այս մասին, ամեն տարի խոսվում է այս մասին, ամեն տարի եղել են խոստումներ, որ կվերջանա և այլն, բայց շարունակվել է նույն տեմպով, նույն մարդուն անգամ մի քանի բնակարաններ տալով, փաստացի հա ղեկավար մարդկանց բարեկամներին և այլն և այլն, կամ ոչ անօթևաններին տալով, այսինքն մարդը, որ երկրաշարժի հետևանքով տուժած չի բնակարանի առումով, բայց ինքը ստացել է Հայաստանը ժամանել եւ ինքը ստացել է ուղակի տուն։ Այսինքն այստեղ խնդիրներ կան, որոնք պետք է ամբողջական ուսումնասիրվի եւ հունիսի վերջին արդեն կավարտվի գործողությունը, կտրվի հաշվետվություն եւ հաշվետվության հետ մեկտեղ մնացած գործողությունները իհարկե զուգահեռ գնացող ընթացք է։ Անդրադառնալով Շիրակի մարզում ձեր որպես փոխմարզպետի պաշտոնում պաշտոնավարմանը, չեմ կարող չանդրադառնալ ձեր եւ նախկին դաշնակցական մարզպետ Արթուր Խաչատրյանի միջև Facebook-յան էջում այսպես տհաճ խոսակցություն գրանցվեց, դուք մեղադրեցիք Շիրակի մարզ ավերելու մեջ։ Արթուր Խաչատրյանը հայտարարել է, մեջբերում եմ նրա խոսքերը, եթե դուք փաստեր ունեք, դիմեք դատախազություն, ուրախ կլինի ձեզ այդ դատարանում հանդիպել եւ ավելացրել, որ եթե այդքան քաջ էիր, ինչու դրա մասին ինչ չէիր ասում, փոխարենը պատիվ էիր համարում, որ քեզ ընդունում էին։ Պարոն Խաչատրյանը գոնե շատ լավ գիտի իմ քաջության աստիճանը եւ ազնվության աստիճանը եւ ուղիղ խոսելու խնդիր չունենալս։ Եվ եթե ես մտածեի կամ գիտենամ, որ ինքը հանցագործության մեջ թեկուզ մեկ մասնիկ ունի, ինքը շատ լավ գիտի, որ ոչ թե այսօր, այլ դեռ երեկ այդ մասին լսած կլիներ եւ ինքը եւ բոլորը։ Խնդիրը այստեղ է, որ ուղղակի ասեմ քաղաքական շատ գրգռվածություն, թե մեկնաբանեմ որպես պատահականություն կամ հուզականություն տվյալ պահին, իրեն առհասարակ այդ վերագրված չի եղել եւ ավելին ասեմ հենց նույն գրառման վերևում եւ տակը, երբ որ հարց են տալիս, դուք նույն խոսքը ասում եք նաեւ Արթուր Խաչատրյանի մասին եւ հստակ ցիտում եմ, որ միակ մարզպետն է այդ կուսակցությունից, որին ամբերապահորեն հավատում եմ եւ հենց իր արդյունքում է, իր գոյության արդյունքում է, որ հավատում եմ, դեռ հավատս պահել եմ այդ կուսակցության հանդեպ։ Որովհետև իրապես այն ինչը որ տեղի ունեցել Շիրակի մարզում մյուս կուսակցական ընկերների ղեկավարման տարիներին, ես ինքս եղել եմ այդ մարզի բնակիչը եւ նույն Արթուր Խաչատրյանը, որի հետ շատ մտերիմ եմ եղել, ի դեպ ասեմ, շատ լավ գիտի, որ երբեք չեմ լռել եւ միշտ բարձրաձայնել եմ եւ ասել եմ։ Այդ խոսակցությունը, այս գրառումը ես չեմ գնահատում, թողնում եմ ամեն մեկի խղճին և ուղղակիորեն կանցնեմ որպես հասուն մարդ և գտնում եմ, որ եթե ուներ քաջություն, ապա ինքն էլ պետք է զանգեր ինձ և ասեր, Սոֆիա, դու սխալվում ես և ոչ թե նման գրառում արվեր, որը լրատվականի համար, ընդ որում այդ գրառումը եղել է 12 ժամ առաջ և լրատվականում դա հայտնվել է 12 ժամ հետո, արդեն առանձին իր անդրադարձից հետո, իսկ թե Սոֆիան որքան քաջություն ունի, դրա մասին կվկային յուրաքանչյուր մարդ, ով ճանաչում է ինձ։ Իսկ ինձ ճանաչողները շատ են։ Այդ դեպքում առաջացավ նման գրառում անել եւ ինչ ավերի մասին է խոսքը։ Նման գրառում իրականում չի եղել, ոչ թե առանձին գրառում է եղել, այլ եղել է իրենց կուսակցության անդամներից մեկի, ով ին Facebook-յան ընկերն է, պատին գրված հայտարարությունը, որ շատ ուրախ են իրենք, որ պարոն վարչապետի շնորհավորական ուղերձը
դաշնակցական կուսակցության 33-րդ համագումարին արհամարվեց և ուշադրություն չդարձվեց, ես բնականաբար հարկ չհամարեցի դրան անդրադառնալ, մինչև որ բավականին խիստ և գրեհիկ իմ կողմից արհամարվեց, ուշադրություն չդարձրեցի, մտածելով, որ դե կուսակցական են, մարդիկ են, ովքեր որ կարող են ազատ մարդիկ են խոսեն, մինչև որ բավականին գրեհիկ արտահայտություն հնչեց այնտեղ, կարդացի ես այդ արտահայտությունը և գրեցի, որ հարգելիներս, սիրուն չի դա, որովհետև մասնավորապես հաշվի առնենք այն ժամանակահատվածը, երբ որ պարոն Փաշինյանը հանդիպում էր մեր թշնամի պետության ղեկավարի հետ, հենց նույն ժամանակահատվածում այն կուսակցությունը, որը ունի հզոր գաղափարախոսություն և ազգային արժեքների պահպանման առումով, նույն ժամանակահատվածում բարձրաձայնում է մի հարց և խոսում է վարչապետի մասին, երկրի ղեկավարի մասին, չափազանց կոպիտ արտահայտություններով, որը հարիշ չի որևէ հայ մարդու։ Իմ արձագանքը եղել է այդտեղ, քննարկվել ենք, քննարկման արդյունքում է այս գրառումը եղել, եւ այդ ամբողջ կարելի ասել 80 երևի թե գրառման մեջ, որտեղ նաեւ երկու անգամ անդրադարձել եմ հենց Արթուր Խաչատրյանին, եւ ընդ որում դրական արտահայտությամբ եւ նաեւ մի քանի անձանց, էլ իրենց կուսակցության, ում որ իրապես հարգել եմ եւ հարգում եմ, եւ առանձնացվել էր հենց այս պահը։ Ես հիմա կարող եմ գնահատել սա քաղաքական քայլ, որովհետև այդ գրառումը, որ արվել էր, որևէ լրատվական դաշտի աչքին չէր երևացել, և անգամ չէր երևացել այն հանգամանքը, որ իրենք չեն անդրադարձել պարոն վարչապետի ուղերձին։ Իսկ այսպես արդեն անդրադարձել էր։ Այսինքն ձեր գրառումը ուղված էր ոչ թե հենց Արթուր Խաչատրյանին, առհասարակ չի եղել կուսակցության ուղղ։ Կուսակցության այն անդամներին, ղեկավար անդամներին, ովքեր մասնավորապես Շիրակի մարզում, այնտեղ բավականին շատ գրառումներ են եղել և հստակ է։ Հոյդան ինչ մեղավորություն ունի Շիրակի մարզի։ Ես ասեմ ձեզ, ինչ ես կարծում եմ մի բան, որ եթե իմ քայլը Դաշինքի Դաշինքը այսօր տեսնում է, որ ես Սոֆիա Հովսեփյանը, Շիրակի փոխմարզպետս, զբաղվում եմ ավերով և որևէ կերպ չի դադարեցնում կամ կասեցնում իմ գործողությունը, ապա այստեղ ես գտնում եմ, որ ինքը աչքփակություն է անում կամ իրեն շահավետ է։ Եվ ես ինքս, անգամ եթե իմ քայլը Դաշինքի ներկայացուցիչն է, գործում ոչ ազգանվեր, ես ինքս բարձրաձայնում եմ լինելով այդ Դաշինքի անդամը։ Եվ չեմ լռում, որովհետև իմ միտումը հայ մարդն է, հայ ժողովուրդն է, եւ ոչ թե սեփական անձը։ Մասնավորապես, որ բոլորը շատ լավ գիտեն, թե այս տարիները որքան են պայքարել, եղել է միշտ առաջնագծում պայքարի, եւ անարդարության, ոչ թե դրել եմ խնդիրը անձի մեջ, այլ դրել եմ արժեքների մեջ խնդիրը։ Եվ եթե կա արժեհամակարգային մոտեցում եւ իրենք աչք են փակում դրա դեմ, ես չեմ կարող ասել, որ դրա մասին իրենք չգիտեին։ Շատ լավ գիտեն, եւ ավելին ինձ ասացին, որ հրապարակի, ես տեղեկացրել եմ, որ անպայման հրապարակելու եմ, թերևս արել եմ մինչ օրս եւ կանեմ առավել ոգեվորված։ Իդեպ հնարավոր է դիմեք դատարան։ Ես դիմեմ, իհարկե չէ, որովհետեւ ես հարկ չեմ համարում դիմել այս խնդրի հետ կապված դատարան, որովհետեւ սա կհամարեմ երկու մեծ մարդկանց միջև ուղղակի խոսակցություն եւ կանցնեմ, որովհետեւ սա այդքան լրջություն ես չեմ տալիս այս գրառմանը։ Եվ չեմ կարևորում, հա, ինչու, որովհետև մասնավորապես, որ ես հարգել եմ այդ մարդուն և շարունակում եմ հարգել, և կհամարեմ ուղղակի հուզական մոտեցում այդ հարցին, կարծում եմ, որ ինքն էլ այդ կարծիքն ունի, իսկ եթե կարիքը կա, որ կարծում եմ, որ ամեն մեկը իր վրա է վերցնում որպես կուսակցություն կամ ինչ-որ բան, ես պատրաստ եմ և ներողություն արդեն իսկ խնդրել եմ, ես խնդիր չեմ տեսնում ու միշտ եմ ասել, որ այդ կուսակցությունը այն միակ կուսակցությունն է, որ ունի գաղափարախոսություն շատ լուրջ, սակայն այդ կուսակցության շուրջ հավաքված են նաև մարդիկ, ովքեր օգտագործելով այդ գաղափարախոսությունը անտեսում են և շրջանցում են այն, այսքան բանը։ Անդրադառնանք նաև վերջերս բուրըն քննարկումների առիթ դարձած մարզպետների պարգևատրումների կամ ինքնապարգևատրումների թեմային, ինչ դիրքորոշում եք այս կապակցությամբ։ Ասեմ ձեզ, որ միշտ եմ դիրքորոշումս այնպիսին է եղել, որ եթե մարդիկ արժանի են պարգևատրման, ապա պետք է պարգևատրվեն և խրախուսվեն, որպեսզի մոտիվացիա լինի շարունակելու աշխատանքին։ Ինչ վերաբերում է հիմա,
Ասեմ նաև, որ այս պարգևատրումը մարզպետների սանոր մշակույթ չի մեր երկրում և չգիտեմ ինչու լրատվական դաշտը… Ինչպես նշել ձեր խմբակցության ղեկավարը, իներցիոն շարունակություն է։ Սա միշտ է եղել, ամեն տարի է եղել, բոլոր իշխանության ներկայացուցիչների կողմից է եղել, այսինքն երբ կա աշխատավարձային ֆոնդ և աշխատավարձային ֆոնդի հնայողության արդյունքում տարեվերջին հրախոսվում է։ Սակայն այդ մարզպետները դեռևս 12 ամիս չէին աշխատում։ Այնտեղ օրենքի օրենքով 6 ամիս համարվում է, որ 6 տասներեք 3 աշխատավարձ, 6 ամիս աշխատանքի դեպքում համամասնորեն, այսինքն որքան որ աշխատել են, այդքան պետք է պարգևատրվեն խախտումներ միանշանակ եղել են։ Եվ ասեմ նաև, որ ես ինքս որպես փոխմարզպետի, երբ որ պարզեցի, որ պարգևատրվել եմ, ես հիմա եմ առաջին անգամ չէ, իհարկե մի քանի օր առաջ գրառումների մեջ Facebook-յան այդ մասին ասել եմ, անկախ այն բանից պարգևատրվել թե չէ, միշտ իմ աշխատավարձի ամանորյա գումարի մեծ մասը գնում է այն մարդկանց, ովքեր որ պարգևատրումից զուրկ են լինում։ Եվ ես անգամ ոչ մի կերպ չանդրադարձավ և անմասն չմնացի, և այդ գումարը ես ծախսել եմ այն երեխաների համար, ովքեր ամանորին սպասում էին իրենց երջանիկ օրվան, և ես փորձել եմ այդպես հարցը լուծել։ Իսկ մնացածի առումով, թողեք ամեն մեկը, միգուցե այս բարձրաձայնումը նաև շատ շատերիս համար դաս է, որ հետագայում ուշադրություն դարձնենք, հետագայում գնահատենք այլ արժեքներով, հետագայում մոտենանք այլ արժեքներով։ Ես չեմ ուզենա ամեն ինչը տանենք դեպի դեստրուկտիվ, և ուղղակի հորդորել եմ նաև իմ ընկերներին, որ ժողովուրդ ոչ թե դրանից խուճապի մատնվեք, այլ դասեր բերեք քաղենք, և կարծում եմ, որ դա կլինի։ Անդրադառնանք նաև փոխպարզմետների կրճատման խնդրին, որը վերջերս շրջանառության մեջ է դրել Լուսավոր Հայաստան խմբակցությունը, փոխպարզմետների կրճատման մասին է խոսքը, այս կապակցության միջ դիրքորոշում ունեք, արդյոք պետք է… Ես ինքս նույնպես անդրադարձել եմ այս հարցին, դեռ այն ժամանակ, երբ որ Շիրակի փոխպարզմետ նշանակվեցի, այդ ժամանակ բարձրաձայնել եմ, որ մեկ կամ առավելագույնը երկու փոխպարզմետը, եթե ճիշտ մարդ է ճիշտ տեղում, կարող է ամբողջ մարզի խնդիրները ուղղակի համակարգել, իհարկե, եթե մարզպետն էլ է տեղում։ Եվ գտնում եմ, որ սա իրապես, հա, ավել հաստիկ է, և ունենալ մարզում 3 փոխմարզպետ նշանակում է, որ 2 փոխմարզպետները պետք է կամ այդ 3-ն էլ մասնակի աշխատեն, կամ ոչ այն մեծ ցիրով, ինչով որ ես գտնում եմ, որ պետք է աշխատեն։ Այսինքն, եթե ճիշտ եւ կառուցողական են մոտենում, կարող է 1 մարդն էլ դա անել։ Պարզապես այստեղ ճիշտ մարդու ճիշտ տեղում հայտնվելու խնդիր կա։ Հարցը նաև ես համաձայնել եմ, հա, Լուսավոր Հայաստան կուսակցության հետ, և նաև ինքս էլ եմ գրառում արել, որ այս մասին բարձրաձայնել եմ դեռ 7 ամիս առաջ, ինչը խուսափեի անել դրանից շուտ, որովհետև երբ չես հայտնվում կողքից ես գնահատում, կարող է դա պոպուլիստական հայտարարություն թվալ, և արդեն երբ որ ես մտել եմ այդ դաշտ և հասկացել եմ, որ ճիշտ ռեսուրսների գնահատման դեպքում իրապես կարելի է և անել 1 կամ 2 փոխմարզպետներով, ապա ես արդեն ասում եմ սա պրակտիկայի դաշտից, և վստահեցնում եմ, որ իրապես այդպես պետք է։ Անդրադառնանք ազգային ժողովում ձեր գործնեությանը, դուք խորհրդարանում կրթության հարցերով զբաղվող հանձնաժողովում եք գործնեություն ծավալելու, և ինչ առաջնային խնդիրներ եք տեսնում այստեղ։ Առաջնային շատ մեծ խնդիրներ ունենք մենք կրթության ոլորտում, և ասեմ ձեզ, որ դեռ մայիս ամսից կրթության և գիտության նախարարը անդադ բարձրաձայնել է կրթության մեջ եղած արատավոր երևույթների մասին, որոնք մի մասը արդեն լուծված են, մի մասը դեռ լուծման կարիք ունեն, նաև օրենսդրական փոփոխությունների առումով, և ամենակարևոր բաներից մեկը համարում եմ, որ պետք է այսօր դպրոցը, կրթությունը արժեք որպես բարձրացվի, և տարբեր պատճառներով, թերևս մեր մոտեցումների մեջ ինքը համարվել է արժեք, բայց քայլերի մեջ չի համարվել, և այսօր առաջնահերթ խնդիրներից մեկը կրթության նկատմամբ և գիտության նկատմամբ վերաբերմունքի փոփոխությունն է։ Եվ եթե մենք համարում ենք, որ վերաբերմունքի փոփոխություն որ կողմից, հասարակության, բոլոր կողմերից, եւ հասարակության, եւ իշխանության, եւ հենց կրթություն իրականացնող անձանց, այսինքն այստեղ որևէ օղակը, որը բաց թողնես, միևնույն է կմնա այն տեղում, որտեղ որ կա։ Եվ վերջերս շատ քննարկող թեմաներից էր ուսուցչի վարքագծի կանոնների մշակումը, ես ինքս կողմ եմ բացարձակ դրան, և կողմ եմ մեկ բանում եմ դեմ, որ ուսուցչի վարքագծի կանոնները առանձին եկան, այլ պետք է գար և ուսուցչի, և ծնողի,
և աշակերտի վարկագծի կանոնները մի ամբողջական փաթեթով, որի իրապես անհրաժեշտությունը այսօրվա մեր իրականությանը, և կարծում եմ, որ այստեղ շտապեց կրթության և գիտության նախարարությունը, բայց իրենց հետ խոսելուց հասկացա, որ դրանք մշակման փուլում են, այսինքն ընդամենը հաջորդող քայլեր են, և միևնույն ժամանակ մենք ունենք խնդիր ուսուցչի պաշտպանվածության, որը իրապես բաց է, և նաև կրթության, հանրակրթության մեջ բավականին լուրջ փոփոխություններ կատարելու դա տնօրենների ընտրության հարցն է, ուսուցիչների ընտրության հարցն է, տեսեք ինչ մեծ բաց ունենք մենք, ուսուցչի գիտելիքները մասնագիտական չի ստուգվում, ընտրելուց դպրոցում աշխատանքի, ստուգվում է մի քանի հարցերով, ընդամենը իր իրավաբանական, այսպես ասած, հատվածը, որը եթե մարդը մտնում է պրակտիկայում, ընդամենը մեկ շաբաթում չիմանալու դեպքում անգամ կյուրացնի, բայց երբ որ ուսուցչին ընդունում ենք մենք 100 հարցի 100 բացառիկ պատասխանով, և այդ ուսուցչուհին չի տիրապետում հենց նույն հայ գրականությանը, լինելով հայ գրականության ուսուցչուհի, արդյոք սա է մեզ պետք աշակերտի համար, թե մեզ պետք է մարդ, ով կտիրապետի բացառիկ, այսպես հայերենին, կտիրապետի հայ գրականությանը խորապես, գիտի միջհարարական կապեր ստեղծել, թող որ չիմանա, ինչպես են ենթադրենք, թե մանքխորի նիստերը դինում ինչ հաճախականությամբ, դա հաստատ կիմանա ընդամենը կարճ ժամանակահատվածում, այսինքն այստեղ կան մոտեցումների խնդիրներ, որի համար նորից աշխատանք է տարվում, և շուտով հույս ունեմ, որ այս ամենը կհրապարակվի, և դրական տեղաշարժը մենք կտեսնենք։ Իսկ համադրելի են արդյոք այսօր վարկագծի կանոնները շրջանառության մեջ դնելը և այսօր ուսուցչի սոցիալական վիճակը։ Գիտեք, խնդիրը ինչպիսին է, մենք նայում ենք միայն նյութական առումով, հա, ուսուցչի սոցիալական վիճակը, թե ինչպիսին է, ուսուցիչը շատ լավ գիտի և ինքը գնում է որպես մանկավարժ կրթություն ստանալու, իմանալով, որ այս երկրում ուսուցչի վարձատրությունը ցածր է, բայց իր մոտիվացիան է, որ ինքը պարտադիր կունենա աշխատանք, որովհետև զարթուղի ճանապարհներով նախկինում ներթափանցել է դպրոց, հա, իհարկե շատ կարևոր է, որ ուսուցչի և կրթության ցանկացած ոլորտում, կրթության և գիտության բնագավառի ցանկացած մասնագետի պարգևատրումները և վարձատրությունները շատ բարձր լինեն, բայց կա մի խնդիր, իրենք գիտեն, քայլ անելուց առաջ, երբ որ պետք է մտնեն մանկավարժական համալսարան, իրենք գիտեն դպրոցում հայտնվելու դեպքում ինչպես պետք է աշխատեն, և եթե իրենք այդ առաքելությունը որպես ծառայություն և երեխային կրթելու համար չեն մտել, ընդհանեն աշխատանք ունենալու համար, այստեղ արժեքի խնդիր է առաջանում և ոչ թե վարձատրության, և միանշանակ սա նույնպես պետք է բարձրաձայնվի, և վարկագծի կանոնը, այն որ ստանում է 40 կամ 50 000 դրամ, դա չի նշանակում, որ պետք է ուսուցիչը անտեսի բոլոր նորմերը և լինի մանկավարժությունից դուրս, դա իր ընտրությունը, ինքը կարող է այդտեղ չաշխատել, աշխատել ենթադրենք փողոցում, հա, ինչ-որ հավաքարար կամ ինչ-որ բան, որը պատվարժան էլի գործ է, և եթե ուզում է կոպիտ ավելով խփել, ապա թող կոպիտ ավելով խփի, որովհետև տուժողը կլինի կամ շահողը կլինի ասպարտը։ Եթե բարոյականության դիտանկյունից ենք նայում արդյոք, դա չի վերաբերում նաև այն նախարարներին, բոլորին է վերաբերում, ես այստեղ ինքնապարգևատրումը, ինքնապարգևատրումը 400, 500, 600 000 դրամ, ես կարծում եմ, որ որևէ մեկից ես դեռ դժգոհություն չեմ լսել, սա ընդհանրապես ձեր դիտարկումը և հասարակության ենթադրումն է, ասեմ ձեզ ավելին, ես ինքս լինելով փոխմարձպետ, ստացել եմ, կարող եմ բաց ասել, հա, թվերը, ստացել եմ 370 000 դրամ, այնպես չի, որ մինչև այդ թերևս աշխատում էի դպրոցում և դպրոցում բնական է ցածր եմ ստացել, բայց ես աշխատել եմ մի քանի տեղ, որպեսզի հավելեմ իմ գումարը և կարողանամ անել այն, ինչ իմ առաքելությունն է, ծառայեցնեմ այդ գումարը, և երբ որ գնացի և իմ աշխատավարձը բարձրացավ, իմ կյանքը դրանից չփոխվեց ապրելակերպը, այսինքն ես կարողացա նորից տեղավորվել այն նույն սահմանում, որը ինձ համար որպես արժեք դրել եմ, և մնացածը նորից օգտագործել այն բոլոր ոլորտներում, որտեղ կարիքը կար, և այստեղ ես չեմ հիշում որևէ դեպք, որտեղ փոխմարձպետը կամ նախարարը դժգոհած լինի իր աշխատավարձի չափից, չկա նման բան, դա հասարակության ենթադրություններն ու կարծիքներն են, ու պարգևատրումը սա
օրենքով ամրագրված է, այլ բանը, եթե մենք օրենքը փոխենք եւ բացառենք պարգևատրումները առհասարակ, հա, եւ ես ինքս դպրոցում աշխատած տարիներին էլ եմ պարգևատրվել, 13-րդ աշխատավարձը դպրոցում էլ կա, եթե կախնայողություն, մի դպրոցում կա, մյուսում չկա, այստեղ խնդիրը ինչպես դիտարկենք, ինչու պետք է լինի ենթադրենք, թե այս դպրոցում պարգևատրում, իսկ մյուսում չկա, բայց երկուսն էլ մանկավարժ, խնդիրն այն է, որ աշակերտ թվով է խնայողություններ մեկում լինում է, մյուսում չի լինում, եւ ոչ թե մեղավոր է այն դպրոցը, որն ունի, այլ ընդհակառակ այն դպրոցը կարողացել է շատ երեխաներ ներգրավել եւ որի հաշվին նաեւ իր ուսուցչին պարգեւատրել։ Այստեղ ամեն մեկը պետք է նաեւ իր դերը տեսնի այդտեղ։ Ինչ է բաց թողել, որի արդյունքն է սա, որի հետևանքն է սա։ Դուք նաեւ վերջերս հեռուստաեթերի հետ կապված խնդիրներ եք բարձրացրել, ինչ խնդիրների մասին է խոսքը։ Խնդիրը վերջերս չեմ բարձրաձայնել, սա արդեն բարձրաձայնեցի ազգային ժողովում, 2010 թվականից դեռ նախաձեռնությամբ էի հանդես եկել հեռուստաեթերի մաքրման եւ հենց աշակերտներից հետ մեկտեղ բարձրաձայնեցինք եթերի ավտոտվացության, ամբողջության բռնության քարոզի եւ այն արժեքների եւ մշակութային կործանման, որը արվում էր 10 թվականին, բավականին բան փոխվեց, բայց դա տևեց 1 տարի, որովհետեւ շահը սեփական բիզնեսի շատ ավելի կարևորվեց, քան երկրի ժողովրդի ազգայինի շահը։ Եվ ընդհանրապես կար ժամանակահատվածում առավել այսպես ցցուն երևաց բաց տեսարաններով ֆիլմերը, առավել շատ բարոյականության սահմաններ չէ, անգամ օրենքը ընդվորում կա, հեռուստաեթերի բարոյականության չափանիշները հստակ սահմանված է, բայց այդ ամեն ինչը անտեսվեց, որովհետև իշխանությունն իրենց ձեռքն էր։ Եվ այսօր էլ ես համարում եմ, որ իրապես հեռուստաեթերը այն կարևորագույն ուղակներից է, որը մեծ դեր ունի, կամա թե ակամա, մեր դաստիրակության եւ կրթության մեջ։ Եվ որևէ ծնող, որքան էլ ասի, ես վերահսկում եմ իմ երեխային, որպեսզի չդիտի այդ հեռուստաեթերը կամ ժամանակ չտրամադրի, ապա հովագրված չի, որ իր երեխան երբ հարևանի տանը խաղում է հարևանի երեխայի հետ, չի նայում այդ բաց տեսարանները կամ տեսարաններ, որոնք առհասարակ, այո, միգուցե դա էլ է չափանիշ, բայց առհասարակ եթերում ցուցադրելու ժամ չի, եթերում ցուցադրելու բան չի, այսպես ասած, ու մենք չպիտի անտեսենք այն մշակույթը, որում կանք, չպիտի մենք անտեսենք այն արժեքները, որը ունի հայ մարդը, եւ այստեղ փաստացի գնում է հակակարոս հայեցիության, հակակարոս արժանապատվության եւ արժեքների նկատմամբ, մեր մշակույթի վերացման նկատմամբ։ Մեր երեխան երբևէ չի տեսնում մեր մշակութային կոթողները, բայց հեռուստացույցով տեսնում է չափազանց բաց տեսարաններ, ինչ որ շատ-շատ հա, որոնք կարող են ազդել երեխայի արդեն հոգեբանության վրա։ Ես նաեւ այս հարցին մոտեցել եմ որպես հոգեբան եւ գտնում եմ, որ մեր առաջնահերթ քայլերից մեկը հենց սա պետք է լինի։ Շնորհակալություն Տիկին Հովսեփյան այսօր մեզ հյուրընկալվելու համար եւ ձեր պատգամավորական աշխատանքում ձեզ հաջողություն եմ մաղթում։ Ինչպես նա որ այսօր մեր տաղավարում զրուցում ենք Իմ քայլը խմբակցության պատգամավոր Սոֆիա Հովսեփյանի։